Հաճախ ծնողները ահաբեկված ու անհանգստացած մեզ դիմում են ջերմային ցնցումների կապակցությամբ։ Ուզում եմ նշել եւ ընդգծել, որ ամեն ջերմային ցնցում էպիլեպսիա չէ, հիմնականում ջերմային ցնցումը բարորակ եւ ֆունկցիոնալ վիճակ է, կյանքում կարող է հանդիպել ընդամենը մեկ անգամ եւ էլ երբեք չկրկնվել։ Ջերմային ցնցումը օրգանիզմի ռեակցիան է ջերմության կտրուկ բարձրացման ժամանակ, որը կարող է ոչ լիարժեք զարգացած նյարդային համակարգի ֆոնին արտահայտվել ցնցումների ձևով, որը կարող է լինել կարճատև հայացքի հարումով, կարող է լինել 4 վերջույթների միաժամանակյա ցնցմամբ, գիտակցության կորստով, որը վերականգնվում է շատ արագ, սովորաբար մինչև 5 րոպե։ Այնուհետև կարգավորվում է եւ երեխան դուրս է գալիս ցնցումից ինքնուրույն։ Բայց իհարկե, որպեսզի նաև այնպես չստացվի, որ բոլոր ծնողները հանգստանան ջերմության ֆոնին եղած ցնցումների ժամանակ, շատ անհրաժեշտ եւ պարտադիր է, որ եթե ցնցումը տևում է 5 րոպեից ավել, կամ օրվա մեջ կրկնվում է մի քանի անգամ, կամ ցնցումը եղել է մինչև 6 ամսեկան ջերմող երեխայի պարագայում, անհապաղ դիմել բժշկի անհրաժեշտ հետազոտությունները կատարելու համար։